հակցությունը կարծես թե օրակարգ է բերել խորհրդարանը ինքնալուծարելու հարցը, հա, կարելի ասել իրենք համարում են, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու միակ տարբերակը սա է։ Դուք կիսում եք այդ դիրքորոշումը փոխել օրենք և ինքնալուծարել խորհրդարանը։ Ասածը նաև թե ինչ եմ փոխում, ինչպես եմ փոխում, սահմանադրական է թե ոչ, այսինքն այն որ հավեսով փոխելով չի էլի, ցանկություն ունեմ այսպես փոխելու, ապա պիտի փոխեմ, ինչքանով է դա իրավական ճանապարհ, ինչքանով է դա ընդունելի ճանապարհ, ինչքանով է դա ճիշտ ճանապարհ, եւ ինչքանով է ինչու հարցերին պատասխանում։ Տիկին Հովսեփյան, սա նշանակում է, որ իշխանությունը ամեն ինչ անում է, որ իր տարբերակով գնա արտահերթ ընտրությունների, թե ինչպես ընդդիմությունն է նշում, սա ընդամենը կեղծ օրակարգ է, իշխանությունը չի էլ ցանկանում։ Ես չեմ քննարկել, իշխանության հետ չեմ կարող ասել, սա գալի ցանկում են դրամաբանությանը, ինչպես որ ժամանակին ծերտարտաններ ասում, ինչքան ուզենք այնքան կխփենք, նույնն է նաև իշխանությունն ասում, ինչ ուզենք այն կանենք։ Իսկ ըստ ձեզ սահմանադրության, ընդհանուր ուսումնասիրել եք, սահմանադրությամբ հնարավոր է հասնել այնպիսի ճանապարհի, որ հենց իմ քայլը խմբակցությունը կարողանա լուծարի խորհրդարանը և սկսի արտահերթ ընտրություն իրականացնել։ Չեմ ուսումնասիրել, լսել եմ, որ նման նախաձեռնությամբ են հանդես եկել, շատ այդպես էպիզոդիկ տեղեկացրել են այդ մասին, որ փորձում են այդպիսի բան անել, այն ժամանակ ես խմբակցություն ունեի, բայց չգիտեի մի որքանով է լրջանալու դա, այսինքն փորձել և իրականացնել, երեք օր առաջ լսեցի, որ նորից է մասերին և քննարկել են, այսինքն տեղեկացա մամուլի, բայց ավելի մանրամասն տեղյակ չեմ, ես էլ չեմ ուսումնասիրել անձամբ, որովհետև ֆինանսավորությունից նաև անհրաժեշտություն կա մասնագետների հետ քննարկել, իսկ ես չեմ քննարկել։ Տիկին Հովսեփյան, քանի որ քաղաքական իրավիճակը գնալով սրվում է, թե ընդդիմությունը, թե իշխանությունը չեն զիջում, սա միակ ճանապարհը չէ ի վերջո գնալ ու որոշել, ով է Հայաստանում իշխանություն, ժողովուրդը ինչ կորոշի, ընտրությունների ելքը ինչպես կլինի։ Սա միակ տարբերակ չէ համարում այս պարագայում լուծարել խորհրդարանը։ Միակ տարբերական ժամանակ կհամարեմ, եթե լինի այլ ընտրանք, քանի դեռ այս վիճակն է, ով ինտուտի են կանի, թե նախկինները, թե ներկաները, ապա ճանապարհ չի, սա սովորական վերաստատություն։ Օրինակ երեկ Վահան Բադասյանը առաջարկում էր զենքի ուժով իշխանություններին հեռացնել, դա տարբերակ է։ Ես նման բանին երբևէ կողմնակից չեմ եղել, ես չեմ կարող լինել, եւ անընդունելի ու անհասկանալի է, որ այը կարող է հայ դեմ զենքի մասին կոպի ամենավատ անգամ դիվիդի մարդիկ կանգնած զենքով հաստատելը ինձ համար անհասկանալի է և անընդունելի և աններելի։ Իսկ ապստամբությունը, Տիկին Հովսեփյան, ինչպես որ դրա մասին խոսում է ընդդիմության առաջադրած թեկնածու Վազգեն Մանուկյանը, ասաց, եթե վարչապետը չհեռանա, իրեն կդիմեն ապստամբության, արդյոք պետք է գնալ այդ քայլին։ Ո՞րն է ապստամբությունն, ինչու է ժամանակին օրինակ քննադատում վարչապետի ապստամբությունը, ինչու է քննադատում այդ նույն նախորդ իշխանությունների ձեն համարում դա էրոր։ Ես չեմ հասկանում, ինչ ասել է ապստամբություն, եթե ապստամբությունը չի լինում զենքով կամ ինչ-որ ձևով, ապստամբել ինչ պիտի անեն, եթե բողոքի ակցիաներն են ու անում են, ես չգիտեմ իրեն ասած ապստամբությունը որն է։ Հետևելով ընդդիմության և իշխանության պահվածքը, ինչ եք կարծում, ի վերջո ելք կգտնվի այս ծանր իրավիճակից դուրս գալու համար, քաղաքական դաշտում երբ կլինի այդ խաղաղությունը ըստ ձեզ։ Նկատի ունեք արտագաղթը, Տիկին Հովսեփյան, կսկսեն մարդիկ հեռանալ։
պայմանների բացելը եւ որեւէ կոնկրետ քայլեր չձեռնարկելը անվտանգության առումով թե մի շատ հարցեր, այսինքն ինչու է մտածում, որ միայն արտագաղթով մարդիկ չեն հասնի արտագաղթել, ոչ ադրբեջանցիները կլսեն դեմոկրատիա։